Լյարդի հիվանդությունների ժամանակ հատկապես եթե ախտահարվում են ներլյարդային լեղուղիները, այո, կարող է մաշկի քոր առաջանալ, կարող է առաջանալ մաշկի գույնի փոփոխություն, կարող են առաջանալ ուրեմն տարբեր ախտանիշներ, որոնք թույլ են տալիս մարդը դիմի հետազոտման եւ ճշտվի պատճառը։ Ինչու՞։ Որովհետեւ լյարդը ինքը ունի պատճառական տարբեր հիվանդություններ։ Եթե դա ինֆեկցիոն լյարդի վնասումներ են, ապա հակավիրուսային բուժումը համարվում է առաջին գծի վրա։ Եթե լյարդի դեղորայքային ախտահարում է, ընդամենը տվյալ դեղորայքի դադարումը համարվում է բուժման 50%-ը։ Եթե ալկոհոլ է, դադարեցնում ենք ալկոհոլը։ Եթե մեկ այլ պատճառով է արդեն առաջանում, պատճառը պետք է գտնել։ Բուժումը առաջին հերթին պատճառական է, երկրորդ հերթին խորհրդատվական, երրորդ հերթին արդեն կոչվում է սիմպտոմատիկ բուժում լյարդի ֆունկցիան վերականգնելու համար։